Եվրոպայի խորհուրդը այսօր Վիենայում ժողով է գումարում։ Խորհրդի գլխավոր քարտուղար Թիերն Բորնյագլանդը, մեծ Բրիտանիայի, Ուկրաինայի, Ռուսաստանի արտգործնախարարներ Հյուլիամ Հեյգը, Անդրի Դեշիցը, Սերգեյ Լավրովը եւ եւս մի քանի տասնյակ պետությունների արտաքին գերատեսչությունների ղեկավարներ քննարկում են Ուկրաինայի ճգնաժամը կarqavoren ուղիները։ Դեշիցան ասել է, որ իր երկիրը մայիսի 25-ին կայանալիք նախագահական ընտրությունների հարցում աջակցության հստակ ուղերձ ակնկալում Եվրոպայի խորհրդից։ Դեշիցայի Ռուսաստանի պաշտոնակից Լավրովն ասել է, թե ստեղծված վիճակում չի կարելի ընտրություններ անցկացնել։ Սիտուացիա, когда армия используется против, э, в общем-то, части населения, но достаточно необычно։ Բավական տարօրինակ կլինի, եթե ընտրությունները տեղի ունենան այն ժամանակ, երբ բանակը տեղակայվում է ժողովրդի դեմ։ Լավրովի ըմբնամբ Ուկրաինայի իշխանությունները նախ պետք է հետ քաշեն բանակը երկրի արևելյան շրջաններից։ Մինչդեռ Սլավյանսկում ռուս անջատականները 3.30 մարտիկեն կորցրել։ Նրանք Պնդում են, որ չնայած դրան, երբևէ չեն հանձնվել եւ պատրաստ են կռվել մինչեւ վերջ։ Այդ մասին հայտարարել է անջատական Դմիտրին։ Մեր ղերքից ոչ մեկ չի հեռանա։ Հենց քաղաքի սլավյանս կանոնն է ամեն ինչ արդեն ասում։ Սլավոններ, սլավոնները երբեք չեն հանձնվում։ Ուկրաինայի ներքին գործերի նախարար Արսեն Ավակովը հայտնել է, որ Ուկրաինական բանակը կորցրել է 4 զինվոր եւ 1 ուղաթիր, կա 20 վիրավոր։ Արևմուտքի համաձայն Ռուսաստանի նպատակը մայիսի 25-ի ինտրուզիոնները խափանելն է։ Այդ մասին ասել է Ֆրանսիայի նախագահ Ֆրանսัว Օլանդը։ Եթե entrutyuner չկանան, ապա կսկስվի քաոս, ի հայտ գա քաղաքացական պատերազմի վտանգ։ Այսօր ռուսները Պուտինը չեն ուզում որ entrutyuner լինեն, քանի որ այդպես հնարավոր կլինի շարունակել ճնշումները այդ երկրի վրա։ Սլավյանսկում ոչ բոլորն են մարտական դրամադրված բանակիշների մի մասը չի ցանկանում քաղաքում նոր բախումներ տեսնել դա ասնոյ դեմոկրատիայի, կդա սկաժ տի գրաժանցի սվոյ սլովո։ Մենք հուսով ենք, որ Կիևի իշխանությունները կլսեն մարդկանց, կդաթարեցնեն գրոհները եւ նոր կորուսներ չեն լինի, թող բոլոր քաղաքացիները ստանան իրենց խոսքն ասելու իրավունք, թող լինի հանրակրե դա է դեմոկրատիայի հիմքը, թող երկիրն ու աշխարը իմանան թե մենք ինչ ենք ուզում։ Օդեսայում որտեղ օրերս հրդեհի զոհ են դարձել տասնյակ ռուսանցի քաղաքաններ իրավիճակը լարված է մայիսի 9-ին պետք է նշվի հայրենական մեծ պատերազմում հաղթանակի տոնը Կիևը հաтуք ստորաբաժանում է տեղակայել Օդեսայում քաղաքի իշխանություններն են ասել են որ ամեն ինչ կանեն այդ օրը որևէ անկարգություն կամ սադրանք ցույլ չտալու համար